տարի երկրորդ կեսի վրաց կերպարվեստի ակնառու ներկայացուցիչներից մեկի Լև Բայախչևի անհատական ցուցահանդեսը 2017 թվականի փետրվարի 24-ին բացվեց Վիրահայոց թեմի Հայարտուն կենտրոնի Գալուստ Գյուլպենկյան սրահում։ Այն նախաձեռնել էին Վրաստանի հայ նկարիչների միությունը և Հայարտուն կենտրոնը։ Մեզ համար մեծ պատիվ է, որ այսօր Հայարտուն կենտրոնում բացվում է 20-րդ դարի երկրորդ կեսի վրաց գեղանկարչության ամենափայլուն դեմքերից մեկի Լև Բայախչևի ցուցահանդեսը։ Եվ այս ցուցահանդեսը տևի 3 շաբաթ, եւ հիմնականում այստեղ ներկայացված են այն աշխատանքները, որոնք երբևիցե չեն ներկայացվել, հիմնականում գրաֆիկական աշխատանքներ։ Իհարկե, այդ ցուցահանդեսում չի ներկայացված Լև Բայախչևի գլու գործոնները, բայց այնուամենայնիվ նայելով նկարչի այս աշխատանքների, մենք արդեն պատկերացում ունենք, թե ինչ հզոր երևույթ է եղել Լև Բայախչևը։ Ցուցահանդեսին ներկայացվել էին Վրացական Հանրապետության վաստակավոր նկարիչ, Խորհրդային Միության նկարիչների միության անդամ Լև Բայախչևի տարբեր ժամանակներում ստեղծած շուրջ 60 գրաֆիկական աշխատանքներ և գեղարվեստական կտավներ։ Ցուցադրված բոլոր նմուշները ներկայացվեցին առաջին անգամ։ Այստեղ ներկայացված են բոլորովին նոր աշխատանքներ, հաստատելով Լև Բայախչևի բազմամբոչ նկարիչ լինելը։ Նրա ձեռքի աշխատանք են դիմանկարներ, բնանկարներ, տարբեր կոմպոզիցիաներ։ Բայախչևը փայլուն աշխատում էր յուղաներկով, մատիտով, տուշով, ջրաներկով և այլ միջոցներով։ Լև Բայախչևը շատ մասշտաբային և բազմակողմանի նկարիչ էր։ Նա մեզ թողել է հարուստ և բովանդակալի ժառանգություն, որի մի փոքրիկ մասն է այս ցուցահանդեսը։ Դա նշանակում է, որ հանդիսատեսը կրկին շատ և շատ անգամ հնարավորություն կունենա հիանալու նրա արվեստով։ Ցուցահանդեսի բացմանը ներկա են Բայախչևի ընտանիքի անդամները, Թբիլիսիի արվեստասեր հասարակության տարբեր ազգի ներկայացուցիչներ, Բայախչևի արվեստը ճանաչողներ և գնահատողներ։ Մեծ նկարչի ստեղծագործական բազմավոչ ներկապնակի և նկարչական հարուստ տեխնիկայի մասին ելույթ ունեցան արվեստագետ Մարինա Մեծմարիաշվիլին, սրբապատկերների մեծավարպետ Միխել Մջեդլիշվիլին, նկարիչ Ռոման Ցուխիշվիլին։ Իրենց ընկերոջ լավ բարեկամի մասին հուշեր պատմեցին Արտեմ Կիրակոզովը և Իգոր Նագորնին։ Լովան Վրաստանի վառ նկարիչներից մեկն էր, նա ստեղծեց իր սեփական ոճը ու մեր գեղանկարչության սեփական մանևրը, որոնց շնորհիվ առավել հստակ էին դառնում ինչպես նրա նկարած դիմանկարները, այնպես էլ Թբիլիսյան բնանկարները։ Նրա դիմանկարները աչքի էին ընկնում երկարավուն դիմագծերով, խոշոր աչքերով, շատ արտահայտիչ էին, իսկ Թբիլիսյան բնանկարները աչքի էին ընկնում վառ արտահայտչականությամբ, որը հաստատում էր վարպետի թբիլիսեցի լինելը։ Երախտագիտության խոր զգացումով ելույթ ունեցավ նկարչի այրին։ Նա հայտարարեց, որ ընտանիքը պատրաստվում է անհատական ցուցահանդես նվիրել Լև Բայախչևի ծննդյան 90-ամյակին։ Մեր ամուսնական կյանքը շարունակվեց 38 տարի։ Ես ամեն կերպ ձգտում էի, որպես կյանքի ընկերուհի ստեղծագործական կյանքում միշտ աջակցել նրան։ Կյանքում շատ ուրախ անձնավորություն էր, գիտեր երգել, նվագել, բանաստեղծություններ գրել և արտասանել, շատ ուրախ էր իմ նկատմամբ։ Իմ խորին շնորհակալություն եմ հայտնում Վիրահայոց թեմի Հայարտուն կենտրոնի ղեկավարությանը, հայ նկարիչների միությանը այս ցուցահանդեսը կազմակերպելու համար։ Այնուհետև ներկաները դիտեցին տեսանյութ նկարչի մասին։